Արոն Նախագա Իլհամ Ալիևը Հայաստանի Հայաստան տեղերոսը գործընթացին անդրադառնալով դավորակում որպես լարվածություն եւ նշում է որ դրանց հետո կանգնած են Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյան, ինչպես կարձագանքեք Իլհամ Ալիևը ինչու այդպես հայտարարություններ անում ես ձեզ Տիկ հարց տալուս առաջ ես ձեզ խնդրում եմ որ դեզ դեմ այն ճանաչանք ես ապեն ասել եմ որ այլևս երբեք ես Ali evin kendi yapma bağımlıydı ve bu için patlaslanmıyordu. Ben samar alevi koydum. Biz şarjım iyi masin inç kastek var. Nakhaga gorsun tatsnere gohats noğ en var. Kıberi çangali artsın ki. Bunlar kendiler ben çangali artsın. Vahçı mı soru kalırsak da şimdi mutsamalar çok uçanım. Sabah kedam. İnşallah sözü aykmasın.